Այսօր մի հետաքրքիր խոսք եմ խոսալու սիրելիներս լույսի մասին։ Լույսի կարիք շատերս ունենք, չէ՞։ Ամեն օր, երբ որ ամենաառաջի բանը այս ինչքան որ ձմեռը գալիս է, զգում եք առավոտ ավելի մութ է լինում։ Ժամը 7-ը հիմա նոր հազիվ լույսը բացվում է։ Ու ինչքան ենք, չէ՞, զգում տարբերությունը։ Ժամը 5-ին էր լուսանում, հիմա արդեն ժամը 6-ին, 7-ին լույսը այսպիսի մի բան է։ Դեռ լերիկունը որ նայեք, այսա ժամերը որ մի ժամ առաջ տան, ավելի լույսի կարիքը զգալու ենք։ Ժամը 5-ը որ գա, 6-ը գա, մտնում է, միանգամից տան լույսը միացնում ենք։ Հիսուս Քրիստոսը մեր լույսն է, սիրելիներս։ Ավելին Աստծո խոսքը, քան մնացած խոսքերը, քան այլ խոսքեր, սիրելիներս։ Աստծո խոսքը ավելի կարևոր է։ Ինչպես մենք լույսի կարիք ունենք, որպեսզի կողմնորոշվենք խավարի մեջ, այնպես էլ Աստծո խոսքի կարիքն ունենք մեր կյանքում կողմնորոշվելու համար։ Տեր Հիսուս Քրիստոս, Աստծո լույսը մեզ պահում է սայթաքելուց։ Երբ մենք մութ վայրերում ենք, որոշումներ ենք ուզում կայացնենք, նման բաներ ինչ ենք ուզում անենք, լույսը պետք է միացնենք, սիրելիներս, Փառք Հիսուսին։ Ձեր առջև դրված թերթիկները, մեկը հարցերն է, որ տունը կտանեք, հարցերին կպատասխանեք, մյուսը իմ քարոզի կետերն է, սիրելիներս, այդ կետերը անգլերեն ու հայերենով ունենք դրված։ Ուրեմն 3 կարևոր համար եմ կարդալու լույսի մասին։ Ու հիշում եք, կարդացինք Աստծո խոսքը ոնց պետք է մենք կարդանք ու սովորենք։ Սիստեմատիկ, երբ որ Աստծո խոսքի մասին Հիսուս ասում է, ես եմ աշխարհի լույսը, մենք պետք է տեսնենք առաջի անգամ որտեղ է լույսի մասին գրված եղել Աստվածաշնչի մեջ, ու ամբողջ տեղ է նույն միտքն է խոսալու։ Ու երբ որ Հիսուսը առակներ էր պատմում ժողովրդին, ինքը առակներով էր խոսում, ու հենց այդ առաջի այդ միտքը բանը դնում էր առակների մեջ, որ մարդիկ կարողանան հասկանան, որ երբեք դարից դար կփոխվեն տարիները, թագավորները, երկրի կառավարությունը, բայց Աստծո խոսքը մնում է նույնը։ Այդ միտքը երբեք չի փոխվելու, սիրելիներս։ Այսօր մի հետաքրքիր սաղմոսի համար եմ կարդալու, Սաղմոս 119-ը։ Ամենաերկար սաղմոսն է, 176 համար ունի։ Ամենաերկար սաղմոսը։ Ու այս սաղմոսը 22 մասից է բաղկացված, ու եբրայերեն ալֆաբետի կարգով է գրված, եբրայերեն A B G D նույն կարգով գնում է, եւ եբրայերեն A տառով 8 համար է գրված, B տառով էլի 8 համար, եւ այսպես 176 համար, սիրելիներս, 119 սաղմոս ամենաերկար սաղմոսն է Սաղմոսած գրքի մեջ։ Մենք ճիշտ ասում ենք Մեսրոպ Մաշտոցը, հիշում եք Այբենարանը, որ գրել է ու աղոտկը, Արարիջ Բովանդա գիտության դատավոր, չէ, ու սենց գնում է այդ աղոտկը, Մեսրոպ Մաշտոցից 1200 տարի առաջ Դավիթն է գրել 119 սաղմոսը, սիրելիներս, 119 սաղմոսը Այբենարանի կարգով, եբրայերեն, 22 տառուն են հրյաները, եւ ամեն մի տառով 8 վերս գրել է 8 համար։ Հիմա այսօր մենք կարդալու ենք մեջտեղը 14-ը, նան տարը, եբրայերեն որ կա, կարդալու ենք այդ համարը, տեսեք ինչ հետաքրքիր ասում։ Եվ սա էլ ասեմ, 119 սաղմոսի մեջ ամեն համարը խոսում Աստծո խոսքի մասին։ Ամեն համարը, որ կարդաք, մեջը գրված է կամ Աստծո խոսքը, կամ քո պատվիրանները, քո օրենքները, քո իրավունքները, ամեն Աստծո խոսքի մասին է։ Եվ հիմա տեսեք, կարդալու ենք այսօր 119 համար, 105, 119 գլուխ, 105 համարից։ Ասում է, քո խոսքը ճրակ է իմ ոտների համար եւ լույս իմ ճանապարհի համար։ Հիշում եք այս համարը։ Ամենահայտնի համարն է, սիրելիներս։ Բոլորը գիտեն այս համարը։ Եվ երբ որ Դավիթը գրել է, ինչ է իր մտքի մեջ եղել, որ քո խոսքը ճրակ է իմ ոտների համար եւ լույս իմ ճանապարհի համար։ Եվ հիմա տեսնենք այս լույս հասկացողությունը առաջինը որտեղից եկավ։ Ծննդոց, առաջի գլուխ, առաջի համար։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը։ Եվ երկիրն անձև ու դատարկ էր, եւ խավար կար անդունդի վրա, եւ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ Աստված ասաց, խոսքը ասաց, լույս լինի եւ լույս եղավ։ Ամեն։ Խոսքը ասաց, լույս լինի եւ լույս եղավ։ Եվ Դավիթ ասում է, այդ խոսքը ճրակ է իմ ոտների համար
եւ լույս իմ ճանապարհի համար։ Եվ նույն գիտեք ամբողջ Աստվածաշունչը սիստեմատիկ, երբ որ ուզում ենք մի մտքի շուրջ հասկանանք խիա դագրվել, ինչու համար, պետքա գնանք սկիզբը նայենք եւ այդ սկզբից հետեւում ենք։ Հիմա ծննդոցը խոսում է լույսի մասին եւ Դավիթ ասում է այդ լույս հենց Աստծո խոսքն է, եւ տեսեք հայտնություն գիրքը վերջանում է նոր երկինք, նոր երկիր, որ Տերը պետքա պատրաստի, չէ՞, մեր համար։ Տեսեք ինչ է ասում։ Եվ գիշեր չի լինի այնտեղ, եւ ճրակի եւ արեգակի լույս պետք չէր նրանց, որովհետեւ Տեր Աստված լուսավորում է նրանց եւ կթակավորեն հավիտյանս հավիտենից, հալելույա, փառք Հիսուսին։ Ուրեմն ո՞վ է լույսը։ Աստված, Հիսուս Քրիստոս իր խոսքով առաջագործությունը ստեղծեց։ Հիմա այդ աճկիրը մեր ֆիզիկական աչքերով մենք տեսնում ենք, մենք գիտակցում ենք ամեն ինչ, բայց եթե մարդ ծնվում է Հիսուսին չունի իր կյանքի մեջ, դեռ Հիսուս լույսը չունի։ Աստծո խոսքը կարող ենք կարդալ ելի հասկացողություն չառնել։ Կարանք ասենք, ուղղակի Աստծո խոսքը, ուղղակի խոսքա գրվելա, չէ՞, սիրելիներս։ Այսօր երեք կարևոր միտք կխոսամ, որ ինչ է լույսը անում մեր կյանքի մեջ։ Ամենաառաջինը, լույսը ցրում է խավարը, սիրելիներս։ Լույսը ցրում է խավարը, Աստծո խոսքը լուսավորում է իմ ուղին, իմ ճանապարհները։ Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլուխ 4:6 համարներ ասում են, որոնցում այս աշխարհի Աստվածը, Պողոս Առաքյալն ասում, այն անավատների սրտերը կուրացրեց, որպեսզի նրանց մեջ չծակի Քրիստոսի ավետարանի փառքի լույսը։ Ուրեմն տեսեք, երբ որ Հիսուսին ընդունում ենք մեր մեջ, չէ՞, մենք ընդունեցինք փառքի լույսը։ Եվ փառքի լույսը ինչ անում, մեզ ցույց է տալիս այն երևույթ Աստծո պատկերը։ Եվ շարունակում է եւ ասում է, որ ան երևույթ Աստծո պատկերն է։ Քանի՞ս ենք հիմա Հիսուսին տեսնում ֆիզիկապես այստեղ նստած։ Ոչ մեկս։ Բայց իրա փառքի լույսը մեր կյանքի մեջ գալով, մենք կարում ենք հաղորդակցվենք իրան երկրպագության, աղոտքի ու փառաբանության միջոցով, սիրելիներս։ Եվ շարունակում ասում է, որովհետեւ Աստված է, որ ասեց. Խավարից լույս ծակե, եւ նա ծակեցրեց մեր սրտերում Աստծո փառքի գիտության լույսը, մեր սրտերի մեջ, սիրելիներս, փառք Հիսուսին։ Ու անգամ Պողոս Առաքյալը Եփեսացիների մեջ շարունակում ասում է, մենք անցյալ կիրակի խոսացինք հոգևոր տեսողության մասին։ Հոգևոր տեսողության համար պետքա լույս, որպեսզի կարողանանք տեսնել, սիրելիներս, չէ՞։ Ու ասեց, ես աղոթում եմ, ինչպես որ Սվետքույր այդ համարը կարդաց, չենք էլ պայմանավորվել, ուղղակի խնդրել էի քույրիկը, որ աղոթի, այդ համարը կարդացի, որ Պողոս Առաքյալը ասում է, ես կաղոթեմ, որ Հիսուս Քրիստոսը լուսավորի ձեր սրտի աչքերը։ Եվ անցյալ կիրակի խոսացինք, ասեցինք, մարդիկ սրտի օպերացիա են գնում եւ ընդունում, չէ՞, տեսել եք, մի սիրտ հանեն եւ աչքեր վրեն լինի։ Այսինչ աչքերի մասին է խոսում, այսինքն մեր միտքը լուսավորի։ Տեսեք, մեր միտքը լուսավորվում է եւ մենք հասկանում ենք Աստծո գործերը եւ Աստված խոսում է մեր հետ տարբեր միջոցներում մեր կյանքի։ Սա այս ձևա, որ Քրիստոսի լույսը լուսավորում է մեր կյանքը։ Աստծո լույսը մեզ օգնում է քայլել խավար աշխարհում, քանի՞ս եք համաձայն։ Մենք գիտենք, որ աշխարհը խավար է, սիրելիներս, գնալով ավելի է խավարում։ Եթե զգացել եք, դպրոցում երեխաների քրիկյուլումն է փոխվում ու ավելի է փոխվելու, ու ստիպում են Սակրամենտոյի դիստրիկտը մերժեց, մեծ միտինգ էին անում, ասում են, եկեք Սպիտակ տան դիմաց ծնողները երեխաների հետ, որպեսզի այդ քրիկյուլումին դեմ գնանք, այս դիվային քրիկյուլումը, որ երեխաներին, ինչու հայսկուլ ինչ է, երեխաներին 5-ից 6 տարեկան preschool երեխաներին ասում են, ինչ պետք անենք, իրենց պետք է սովորացնենք, որ դուք ընտրությունը ունեք անելու, դուք տղա եք թե աղջիկ։ Սա այս խավարի ուժն է, որ հենց խոսում է Պողոս Առաքյալը։ Պարզ բաներ, սիրելիներս, որ ասում է, այս աշխարհի Աստվածը կուրացրեց նրանց, պատկերացնում եք, ու ինչ պետք է մենք անենք։ Քանի որ մենք ունենք Քրիստոսի փառավոր լույսը ծակած մեր սրտերի մեջ, մենք ավելի մեծ ձևով լույս պետք է տանք այս աշխարհին, ու պետք է մեր երեխաներին սովորացնենք ավետարանը։ Ես երեխեքին տունը սովորացնում եմ, ասում եմ, երբ որ գնաք, ես բանը ասեք, դասատուն որ ասի, սենց ասա։ Ասա, ես հավատում եմ, որ Աստված ստեղծեց Ադամին ու Եվային, նար Ադամ ու Ստիվ, Ադամ ու Եվ, հրճակի, ասա, ասա, մեր ընտանիքով մենք սա ենք հավատում,
Մենք ավելի պետք է մեր երեխաներին կրթենք այս ուղությամբ, սիրելներս, որովհետև այս աշխարհի Աստված ասում է կուրացրեց նրանց։ Աշխարհը գնալով ավելի է խավարում, երբ մեր մտքերը թափառում են վատ վայրերում, մենք դուր ենք բացում խավարի համար, սակայն երբ մեր աչքերը կենտրոնանում են Աստծո վրա, մեր մարմինները լցվում են նրա լույսով։ Աստծո լույսով ենք լցվում եւ Աստծո հույսով, փառքի Հիսուսին, սիրելներս։ Ճրակը կարևոր բան է, սիրելներս։ Ճրակը, առանց ճրակ մենք շատ ենք կարդացել, չէ՞, Հիսուսը որ ասում է ճրակը, երբ որ վառում է, բաց բարձր տեղ։ Ճրակ, այսինքն lamp, անգլերեն մեջ ավելի լավ ասում lamp, լամպը։ Ես հիշում եմ 90-ականներին լամպը կար, միջի փիթիլը կար, օծությունը չկար։ Սալարկի պակասություն էր, սիրելներս, ամբողջ Հայաստան, հիշում եք 90-ականներին ինչ էր։ Ոչ վառելիք, վառելիք չկար, որ այդ լցնենք այդ լամպի մեջ, որ այդ լամպը լույս տա։ Հիշում եք ասեց 10 կույսերը, 5 ունեին ինչ իրանց լամպի մեջ, լույս, իմաստություն, իսկ են 5 ասում է չունեին։ Ուրեմն հիմա տեսնենք լամպը ով ա, սիրելներս, լամպը այս ձև ասում, Ղուկաս ավետարան 11-րդ գլուխ 33-36 համարը, ոչ ոք ճրակ վառելով ծածուկ տեղը չի դնի։ Այդ հիսում եմ, մի հատ փոքր լամպ ունեինք, ամենաբարձր տեղը դնում էինք, որ ամբողջ սենյակը լուսավորեր։ Այլ կդնի աշտանակի վրա, որ ներս մտնողները լույս տեսնեն։ Մարմնի ճրակը աչքն է։ Երբ աչքը առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի, իսկ երբ որ աչքը պղտոր է, մարմինն էլ խավար կլինի։ Ուրեմն մարմնի մեր աչքը լույսն է, իսկ աշտանակը հենց տեսեք, Աստված աչքը դրել է վերևի մասը։ Պատկերացրեք, Աստված մեզ են ձև ստեղծեր, աչքը լիներ ոտքերի վրա։ Ինչպես կտենայինք, չէ, ինչպես կքա։ Ինքը դրել է վերևի մասը եւ ասում է, մարմնի աչքը մենք ամեն օր ինչ ենք տեսնում, ինչ որոշումներ են կայացնում, ինչ զգացմունքներ են զգում, չէ, ամեն բան տենալով, սիրելներս։ Պատկերացրեք, մարմնի աչքը մեր ճրակն է, ճրակը։ 2 Կորինթացից 11-րդ գլուխ 14-15 համարը ավելի պարզ ասում։ Եվ զարմանալի չէ, որովհետև Սատանան ինքն էլ լույսի հրեշտակի կերպարանքով է գալիս։ Ուրեմն տեսեք տարբեր լույսեր։ Վերջի օրերում, սիրելներս, ինչքան որ մենք հասնում ենք վերջին, մենք պետք է խոսանք սրա մասին, գիտեք։ Տեսեք, մի քիչ առաջ ասեցի, որ երեխաներին ուզում են սովորացնեն ու ապացուցեն։ Անգամ Աստվածաշունչը, տարբեր նոր Աստվածաշնչի թարգմանություններ կա, որ գրվել է եւ թողարկվել է LGBTQ community կողմից։ Ինչ որ մեջը գրված է միասեռական նման համարներ հանել են այդ համարները։ Ու Աստվածաշնչի մեջ he and she-ն հանել են, տարբեր լիքը բաներ, սիրելներս։ Պատկերացրեք, պարզ մենք այս համարները, որ կարդացել ենք շատ ժամանակ, ասես մտածել ենք, ասել ենք ինչի նկատի ուներ Պողոս առաքյալը։ Պատկերացրեք, այս համարները խոսում այս վերջի օրերի մասին։ Օրերա գալու, որ մարդիկ լույսը խավարից չեն տարբերելու։ Լույսը խավարից, պարզ բաներն ենք հլսա ասում, հլը խոր բաներ չենք խոսում, սիրելներս, որ լույսն ու խավարը իրարից չեն տարբերելու։ Տես ասում ա, եւ զարմանալի չէ, որտես Սատանան ինքն էլ կգա լույսի հրեշտակի նման, որպես լույս, այսինքն որպես խոսք ինքը կգա մարդկանց կյանքի մեջ, չէ՞։ Եվային ինչ է ինքը ասեց, խոսած Եվայի հետ, Եվայի մտքերի հետ խոսած, եթե ուտես այս գիտությունը կառնես, բայց ո՞նց է սա անելու վերջորդում, ինչպես է Սատանան իրականացնելու այս ծրագիրը, որպեսի շփոթություն բերի անգամ եկեղեցու մեջ, սիրելներս, այսպես, 15 համարը շարունակում է, ուրեմն մեծ բան չէ, որ նրա պաշտոնյաներն էլ, Սատանան ունի իր ծառայողները, նրա պաշտոնյաներն էլ կերպարանվեն արդարության պաշտոնյաների նման, որոնց վերջ ավելի վատ կլինի։ Ուրեմն մենք տեսնելու ենք վերջի օրերում ուսմունքներ, սովորություններ, տրադիցիաներ, որ այդ բոլոր բաները շատ օտարա լինելու, սիրելներս, ու մենք ապրում ենք նման աշխարհում։ Ինչ պետք է անենք, սիրելներս։ Մենք պետք է լցվենք Աստծո խոսքով։ Մենք պետք է համեմատենք ամեն ինչ Աստծո խոսքի հետ, այն խոսքը, որը որ մենք ընդունել ենք մեր մեջ։ Քանիսս մեր տուն Աստվածաշունչ ունենք, շատ կարևոր, Աստվածաշունչը պետք է կարդանք, սիրելներս,
Որտեղ պատկերացրեք, օր գա շատ ժամանակ մարդիկ ասում են մի հատ համար են ասում ու մեկնություն են տալի։ Ու մտածում եմ, ասում եմ, բայց այդ մեկնությունը այդ համարի հետ ընդհանրապես կապ չուներ։ Ոնց այդ մեկնությունը ստացան, չէ՞, սիրելիներս։ Ուրեմն ինչ պետք է անենք, պետք է գնանք ամենասկզբից Աստվածաշնչի մեջ, տեսնենք Աստված ինչ մեկնություն է տված եղել այդ մտքի շուրջ։ Եվ միտքը երբեք չի փոխվելու։ Միտքը սիստեմատիկ գնալու է նույնը, սիրելիներս, Փառք Հիսուսին։ Ուրեմն Սաղմոս 18-ի մեջ տեսեք ինչ հետաքրքիր ասում, 18-28-ը, որովհետև դու լուսավորում ես իմ ճրագը։ Այսինքն Աստված վառում է իմ ճրագը, Տեր Աստվածը լուսավորում է, լուսավոր է անում իմ խավարը, հալելույա, ամեն օր։ Լույսը բացահայտում է կորած իրերը։ Երբ որ Աստծո խոսքը մենք լցվում ենք Աստծո խոսքով, շփվում ենք Աստծո խոսքի հետ, մենք բացահայտում ենք կորած իրերը, այսինքն կորած հարաբերությունները, ինչ որ մեր կյանքի մեջ կորցրել ենք, ինչ դժբախտություններ ապրել ենք, ինչ վատ օրեր որ ունեցել ենք, Աստված վերականգնում է սիրելիներս։ Գիտեք, ու բաներ կա մեր կյանքի մեջ, որ մենք չենք տեսնում, լույսը ցույց է տալի։ Իմ կյանքի մեջ զարմանալի բաներ է ալնում, երեկ մի բան կատարվեց, որ Սուրբ Հոգին ասաց, պետք է նստես ու լուրջ պետք է մտածես, խիսանորից եղավ։ Ու ասաց, այս անգամ մտածիր, ու որ պատասխանը գտնես, եկեղեցու առաջ կայնի, ու ասա, այդ մի խավարը ես գտա իմ կյանքի մեջ։ Գիտեք, չէ, blind spot ունենք մեր կյանքի մեջ, որ ամեն ինչ նորմալ է երևում, բայց ինչ որ մեկը նկատում ա դա։ Ինձ Վարդուհին միշտ ասում էր սրա մասին, երբ որ ավտոմեքենան քշում եմ, տեքստ են ուղարկում կամ բան, վեկալում եմ, պատասխանում եմ, ու մեջիցս այս մեղմ ձայնը, օ Սուրբ Հոգի, սիստեմատիկ ասում եմ, մի ար, ասում եմ, լավ, վաղը չեմ անի, մյուս օրը չեմ անի, ասում եմ, նորից էլի, սիստեմատիկ, սիրելիներս, վերջի երկու ակսիդենտը, որ ունեցել եմ տեքստի պատճառով, պարկինգ լաթում, սիրելիներս, տեքստ անելուց հետ եմ տվել մեկին, եմ խփել նման բաներ, երեք ուրեմը գնում ենք, բոլու ընտանիքով գնում ենք մի խանութ, ու ճանապարհին չգիտեմ ոնց եղավ, ինչ եղավ, սենց էլի նման իրավիճակի մեջ ու ավտոն խփեցի։ Հա, ավտոս խփեցի, շատ բան չեղավ, դիմացինի ավտոն ջարդվեց ավելի շատ, ու երեխաները հետևը նստած են նման բաներ, ու որ վերջացրեցինք, իչանք, չգիտեմ, էս ամիս շատ նենց բան ամիս էր, կարծես ամեն ինչ սենց իրար հետևից եղավ, ալիսն էլ մեր ավտոն, որ խփեց, բայց Աստված մի հրաշք արեց, այս աղջիկը վերցրեց ինշուրինսի սաղ տեղեկությունը ու քշեց ու գնաց, ու միջև այսօր ոչ ռիպորտ արեց, ոչ մի բան, որ եկա կանգնեցի ալիսի ավտոյի կողը, իմոցիաներս հելավ, հիմա ուզում եմ ասեմ, բա չես տեսել, ես չես արել, ինչ ես արել, ասեցինք լավ գնա, գնացինք հայատ, կանգնեցինք ու աղոտք արեցինք, ասինք Տեր, խնդրում ենք, թող սա մեր ֆինանսների վրա հարվածում չկա, խնդրում ենք, բժշկիր մեզ, այս իրա մեր զգացմունքները, մեր բաները, ու երեկ էլ որ եղավ, սիրելիներս, ու լուրջ գնացի ու մտածեցի ու Սուրբ Հոգին ասեց, քանի անգամ ես հեռախոսը քշելուց, երբ որ տեքստ են արել, սենց բացում ես, չէ, iPhone-ը, ու այն որ ասում ա, որ քշում ես, ասում ա, չէ, որ չես կարա օգտագործես, որովհետև really rest, ինչ ա մյուս բանը ասում, I'm not driving, ու ես անթատ խփում էի, I'm not driving, բայց ես քշում էի, սիրելիներս, հիմա մենք խոսում ենք խավարի մասին, երբ որ խավարի մասին խոսում ենք, ես չեմ ուզում ասեմ, որ օ խավարի մեջ ենք ու միած սենց վիճակ, սա է հենց մենք, որ բաներ կա ուշադրություն չենք դարձնում, մեր միտքը կուրանում ա, բայց Աստված ինքը ուզում ա լույս բերի մեր կյանքի մեջ, նա ուզում ա, որ մենք կորած բաները գտնենք մեր կյանքի մեջ, ու իմ մի կորած բանը դա էր, սիրելիներս, որ ասեցի, Տեր, ես ուզում եմ գտնեմ քո օրենքը, ես ուզում եմ գտնեմ քո խոսքը, ասում եմ, մի արա, բայց ես էլի անում եմ, ու իմ ողորմած Աստվածը, սիրելիներս, երեկ որ իջանք այդ անձնավորությանը, ասեցի, լրիվ իմ սխալները ընդունում եմ, ու ասեց, խնդիր չկա, ասեց, ավտոմեքենաս որ շինես, ասեց, պրոբլեմ չկա, ինշուրիզին չենք դիմի, ու մեկ անգամ էլ Աստված ողորմություն արեց, սիրելիներս, ինչ եմ ուզում ասեմ, որ ժամանակ է գալի, որ լույսի կարիք ունենք, գիտեք, մեր կյանքի մեջ գալիս է իրավիճակներ, չէ,
գալիս է հարաբերությունների բախումներ կամ ինչ որ մի բաներ, ասում ենք խիսա եղավ մեր կյանքի մեջ, բայց մարդ հիվանդանում ասում, բայց խի ինձ եղավ Տեր Աստված, խի ես հիվանդացա, ինչու համար, Տերը ուզում է, որ առանձնանանք, ու դրա այդ մեկտեղ, երբ որ պատասխանը գտնենք, խոստովանվենք, շատ բաներ իրոք խոստովանվենք, գանք ասենք Տեր Աստված, երբ որ այս ես publicly խոստովանվում ես, թեթևանում ես իրեններս, հիմա մյուս անգամ, չեմ ուզի նույն սխալը գործեմ, նորից գամ կայնեմ ստե ասեմ, գիտեք ինչ կա, նորից էլի սենց տեքստը բացեցի, գրում էր այմ նա դրայվինգ ու խպել եմ, կավլեցի։ Ուրեմս լույսը ծրում է խավարը, երեք աստված ծրեց իմ խավարը, և նմանապես լույսը բացահայտում է կորած իրերը, սիրեն է զղուկաս 15-րդ գլուխ 8-ից 10 համարները։ Կամ ով է այն կինը, որ երբ 10 դրամ ունենա և մի դրամ կորցնի, ճրակ չի վարի և չի ավլի տունը և սաստիկ որոնի մինչև որ գտնե։ Եվ երբ գտնի, կկանչի բարեկամներին և հարևաններին ու կասի, ուրախացեք ինձ այդ, որովհետև դրամը գտա, որովհետև կորած էր, կորցրել էի։ Ասում եմ ձեզ, այնպես էլ Աստծո հեշտակների առաջին ուրախություն կլինի մեկ մեղավորի համար ապաշխարելը։ Ճիշտ է, սա խոսում է, երբ որ մարդը գալիս է այցի, Հիսուսին ընդունում է Տեր և անձնական փրկիչ, բայց Ղուկաս 15-րդ գլուխը որ կարդակ, խոսում է երեք տարբեր կորած բաների մասին, կորած գառը, չէ, ոչխարը, որ Հիսուսը գնում է, գտնում է, և կորած ինչ-որ մի բան այս կինը կորցրել էր, ինչ-որ մի մեր կյանքի մեջ մի կորած բան, որ գտնում ենք, ինչքան ենք ուրախանում սիրելներս, չէ, ինչ-որ մի կորած բանի մասին, և դա կարա լինի փոխհարաբերություն, առողջություն, կարա լինի սխալ, որոշումներ առած անցյալում, ֆինանսների մասին սիրելներս, կարա դա վերանորոգի Աստված, ճիշտ ընտրությունները, լույսը ծակում, ասում ենք, փառք եզի Տեր Աստված, փառք եզի Հիսուս, լույսը ցույց է տալիս ճանապարհը սիրելներս, լույսը ցույց է տալիս ճանապարհը, Հովանուտը 8:12-ի մեջ Հիսուսն ասաց, Հիսուսը դարձյալ խոսեց ժողովրդի հետ ու ասաց, ես եմ աշխարի լույսը, ամեն, որովհետև աշխարի լույսը ծննդոց առաջի գլխի մեջ ասեց, թող լույս լինի, և երբ որ խոսաս, պատկերացրեք, ամեն առաջի բանը, որ Աստված արել է աշխարի մեջ առաջագործության, նա ստեղծել է լույսը, և ասում է ցերեկը գիշերից ասում առանձնացրեց, չէ, տեսեք, լույսը ամենակարևոր բանն է, և ամբողջ Աստվածաշնչի մեջ, ավետարանի մեջ այդ լույսը համեմատում է իր խոսքի հետ, Տեր, լույսի կարիք ունեմ, Տեր, նման բան, փառք Հիսուսին, ես եմ աշխարի լույսը, և իմ հետևից գալացողը, ով իմ հետևից գալիս է, խավարի միջով չի քայլի, այլ կյանք կընդունի իր մեջ, ով որ իմ հետևից գալիս է, ուրեմն պատկերացրեք, մեկը լույս ունենա, հիմա մեծ լույսի կարիք ունենք մեր քաղաքում, մեկը լույս ունենա, լույսը վարի, և մի 1000 ժողովուրդ առաջից գնա և ինքը հետևից գնա, սենց բանով կա, ով որ լույս ունի միշտ, ինքը ամենաառաջից է քայլում, Հիսուսը սա է ասում, իմ հետևից գալացողը, առաջնորդվեք Սուրբ Հոգով, լեցվեք Սուրբ Հոգով, քայլեք Սուրբ Հոգով, սիրելներս, Աստծո լույսի կարիքը ունենք ամեն օր, ու պետք է հետևենք Հիսուսին, որ Հիսուսը լուսավորի մեր ճանապարհը, 42 գլուխ Եսայի 16 ասում է, և կույրերին պիտի առաջնորդեմ, կույրերին պետք է առաջնորդեմ իմ ճանապարհով, որ նրանք չգիտեն, պիտի քայլեն, քայլեն տամ այնպիսի շավիղներով, որոնք ծանոթ չեն նրանց, նրանց առաջին խավարը լույս պիտի դարձնեմ, դարու փոսերը հավասարի, այս բաները պիտի անեմ նրանց համար, ու չեմ լքելու նրանց, հալելույա, փառք Հիսուսին, մեր կյանքի մեջ ինչքան դարու փոսեր կան, ինչքան դժվար բաներ կան, ինչքան դիպրեսիա, anxiety, հիվանդություն, վատ հարաբերություններ, սրանք դարու փոսեր են, Հիսուս ասում է, իմ ճանապարհներով քեզ տանելու եմ, ու քեզի լույսի, լույս եմ տալու, հույս եմ տալու քո մեջ, ես էդի վերականգնելու եմ քո կյանքի մեջ, լույսը մեզ կարողություն է տալիս իմանալ, թե որ ուղությամ գնալ, կամ ինչ քայլեր անել, երբ մենք կարիք ունենք Աստծուց լսելու խոսքը, նա իր խոսքի միջոցով խոսում է մեր հետ, և մի բան պետք անենք, սիրելներս,
Ոնց պետք է լույսի մեջ առաջնորդվենք։ Օրինակ Հիսուս ասում է. Իմ հետևից եկեք, ես եմ լույսը։ Ոնց է սա լինում։ Ուրեմն երբ որ մեր կյանքի մեջ թող սա լինի այս շաբաթ պրակտիկա, application-ը սա է, սա պետք է անենք։ Երբ որ լույսի կարիք ունենք մեր մեջ, ուզում ենք Աստված մեր հետ խոսա, ամեն առաջի բանը շատ դժվար է որ բացենք Աստվածաշունչը կարդանք, այն էլ այն ժամանակ որ շատ մեծ մի հատ բանի մեջ ենք, պրոբլեմի մեջ ենք։ Ինչ պետք է ամեն առաջին անենք, 3 բան։ Պետք է փառաբանենք, աղոթենք եւ հրճակենք, սիրելիներս, 3 բան։ Այս 3 բանը մեզ օգնելու է, որպեսզի մենք լույսի մեջ մտնենք եւ կարողանանք խոսք ընդունենք մեր մեջ ու խոսքը կարդանք ու խոսքով առաջնորդենք, սիրելիներս։ Ուրեմն երբ որ իմ կյանքի մեջ սիստեմատիկ ընկնում է մի մեծ բանի մեջ, ոնց որ 3, ամեն առաջի բանը միտքս ինձանից մի 1000 մայլ առաջ հանգե, եւ ամեն առաջի բանը գալիս եմ տուն, փառաբանել, աղոթել եւ հրճակել օգնում է Աստծուց խոսք ստանալ եւս մեկ անգամ, սիրելիներս։ Իմ երկարանը բացում եմ, իմ երկերը միացնում եմ, սկսում եմ երկել, սկսում եմ փառաբանել ու ասեմ Տեր Հիսուս Քրիստոս, մեկ անգամ էլ խոսա իմ հետ, մեկ անգամ էլ խավարս ցրի, մեկ անգամ էլ օգնի, սիրելիներս։ Ուրեմն այս շաբաթ, սիրելիներս, եկեք մեր փառաբանությունը, մեր աղոթքը, մեր հրճակումները խորացնենք Աստծո հետ։ Եկեք խոսանք Աստծո հետ, սիրելիներս։ Գիտեք, եկեք խոսանք ու Աստծուց լսենք, ինչ Աստված որ ուզում մեր կյանքի մեջ անենք, մեր կյանքի մեջ փոփոխություն լինի։ Ֆիլիպեցիների 4:6 ասում է, հոգ մի արա, do not be anxious, anxiety մի ունեցի կյանքիդ մեջ, stress մի արա, այլ աղոթքներով եւ աղաչանքներով եւ խնդրանքներով գոհությամբ հայտնի թող լինի ամեն բան Աստծուն, ամեն, սիրելիներս, ամեն բան Հիսուսի անունով։ Սաղմոս 104 համարն ասում է, մտեք նրա դռները գոհությունով, նրա ծրաները փառաբանությունով, գոհացեք նրանից եւ օրհնեցեք նրա անունը, փառաբանենք Հիսուսին, կանգնենք ոտքի, սիրելիներս, եւս մեկ անգամ երգենք այն երգը, կպիր ինձ Հիսուս, կպիր ինձ Հիսուս, հալելույա։ Հիսուսի անունով խնդրենք, որ Տերը կպնի մեզ, կպնի մեր զգացմունքներին, կպնի մեր կյանքին, մեր աչքերը բացի, սիրելիներս, որ կարողանանք տեսնել Աստծո խոսքի խորությունը, հալելույա, երգենք այս երգը մեկ անգամ։